Լուսարացիներին մի քանի օր է նույն հարցն է տանջում, ինչու է համայնքի ղեկավարն իրենց անունից հայտարարություն արել։ Այսօր որ մեր համայնքի պատիվը սենց գցում են, ես համաձայն չեմ։ Լուսարատի ԲՀԿ-ական ղեկավարը մի քանի օր առաջ համայնքի անունից հայտարարություններ տարածել, թե պահանջում են վարչապետի հրաժարականը։ Բնակիչները զարմացած են, իրենցից ոչ մի կարծիք չեն հարցրել, հավաքվել և պահանջում են, որ համայնքի ղեկավարը հերքի տարածած հայտարարությունը, բացի այդ ասում են, թող չգան ու չասեն, թե ում պետք է սատարեն։ Մեզ այդ հին գելերը պետք չեն, մեզ Վազգեն Մանուկյանի նման վարչապետ պետք չի։ Մեծ սիրով կանգնած ենք Փաշինյանի մեջքին, մենք ուրիշ տարբերակ չունենք։ Պատերազմի օրերին գյուղից կամավորական ջոկատ է մեկնել Արցախ, գիտեն ինչ է կատարվել, պնդում են գյուղապետը պետք է հերքի իրենց անունից տարածած հայտարարությունը։ Իր սենյակում Դանիել Հակոբյանն ասաց, որ շատ համակիրներ ունի իր ընտանիքի և իր համակիրների անունից է պահանջել վարչապետի հրաժարականը։ Ես ոչ գտնեմ, հիմա նորից կկրկնում եմ։ Ես գտնում եմ դի հրաժարականը։ Հետո գյուղապետ Հակոբյանն ասաց, ինքը պահանջում է վարչապետի հրաժարականը Լուսարատի անունից։ Գյուղացիները հակադարձեցին, ընտրել են վարչապետին, հիմա էլ սատարում են նրան։ Վահե Դավթյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։